Бардем Урхаєм! Бардем Урхаєм сам вел! І сама наса бахтє хуштаватали масу. Вишчин! Чоусам бургалла ашхалімара хайє бідірла. Са мез бацарик тескеталіс, бацарик аррекеталіс. Հայու տեսակ, Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, սիրելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում Հայու տեսակ հաղորդաշարն է։ Այսօր մեր հաղորդումը կարելի ասել արտառոց կամ արտակարգ։ Այսօրվա մեր հաղորդումը ուզում եմ նվիրենք ապրիլյան դեպքերին, 2 տարի առաջ, 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը սկսված այդ ահավոր իրադարձությունները սրացումը մինչև ապրիլի 5-ը, որտեղ ունեցան այդ 4 օրերին, և հաճախ մենք կոչում ենք դրանք ապրիլյան քառորյա պատերազմ, սակայն պիտի խոստովանենք, որ պատերազմը երբեք չէր ավարտվել, և խաղաղություն երբեք Հայաստան աշխարհում չի եղել, և քանի դեռ մենք նման վատ հիշողություն ունենք և մեր պատմությունը չենք վերաժևորում, վստահ եմ, որ նման իրադրությունը, նման զարգացումները դեռ շատ ու շատ տեղի կունենան Հայաստան աշխարհում։ Արդյոք իմաստավորեցինք այդ 4 օրերը։ Արդյոք հասկացանք մեր բացթողումներն ու մեր խնդիրները։ Արդյոք հասկացանք հոգեբանական, տեխնիկական, բարոյական ինչ բացթողումներ ունեցանք։ Սպառազինության տեսանկյունից ինչքան էինք թերացել, ինչքան էինք թերացել բանակաշինության տեսանկյունից, ինչքան էինք թերացել կազմակերպական առումով և ինչքան էինք թերացել մոբիլիզացիայի տեսանկյունից։ Իհարկե, կարող է և մենք չկարողանանք լիարժեք վերաժևորել այն ամենը, ինչ որ կորցրեցինք, և չկարողանանք իմաստավորենք այն ամբողջը, ինչ որ տեղի ունեցավ։ Սակայն կարծում եմ, դա ամենամեծ դժբախտությունն է, ավելի մեծ, քան այդ 4 օրերին տեղի ունեցան, որովհետև եթե մենք բավարար դասեր քաղենք այդ 4 օրից, ապա մենք կխուսափենք նման քառորյա կամ տասնօրյա կամ ավելի երկարատև կամ կարճատև սրացումներից։ Մենք չսովորեցինք պատժել թուրքին, մենք չսովորեցինք թուրքի հետ խոսել իր լեզվով, մենք չսովորեցինք նաև ավելի լուրջ վերաբերվել և ավելի հստակ ու ճշգրտորեն վերաբերվել և կազմակերպել մեր ինքնապաշտպանությունը։ Այլևս եղծանված են բոլոր զենքերը, ասում էր Գարեգին Նժդեհը, հիմա 1 զենք պիտի ունենա 1 գաղափար ու 1 հավատամք, 1 կրոն պիտի ունենա հայը, դա ինքնապաշտպանությունն է, ահա հայու կրոնը, նորօրյա կրոնը, որին պիտի լեցված լինեն և որի քարոզը պիտի տանեն հոգևորականից մինչև սովորական մահկանացու և առավել ևս հրամանատար ու զինվոր։ Մենք դեռ այդ տարիներին, երբ որ ազատագրվում էր Արցախը, մենք այն տարիներին նույնպես չհասկացանք այն ճշմարտությունները, որոնք պիտի գային արարելու մեր անվտանգությունը, մեր պետականության կերտման բոլոր ճանապարհները, որոնք պիտի ավարտուն տեսք ունենային խաղաղություն կոչվածով։ Մենք խաղաղություն ձեռք չբերեցինք և հաճախ կրկնեցի այն միտքը, որ մենք պատերազմը հաղթեցինք, բայց խաղաղությունը պարտվում ենք։ Մենք հաճախ խաղության ժամանակ ավելի շատ զոհեր տվեցինք, քան պատերազմի ժամանակ, որովհետև պատերազմի ժամանակ ոչ մեկ չէր կարողանում մեզ սանձել և մենք հարձակվում էինք, և մենք գիտեինք ինքներս մեր կռիվը վարել, և գիտեինք մարտավարություն ու ռազմավարություն, և ենթակա չէինք այլ հրամանների։ Ապրիլյան դեպքերը սահմանափակվեցին ապրիլի 5-ով կնքված կամ պայմանավորված հերթական հրադադարով։ Հետաքրքիր է, որ աշխարհը 4 օր շարունակ աչքերը փակել և լուրջ դիտում էր, թե ինչպես են մորթոտվում հերթական հայ հերոսները, հերթական սերունդը ինչպես է պատերազմի մսաղացով անցնում։ Բայց երբ հայը ընկրկումից դուրս եկավ և մեջքը շտկեց և ամբողջ աշխարհի հայությունը փութաց Հայաստան և բոլորը մեկնեցին Արցախ, որպեսի մասնակից դառնան
Հայոց երկրի ինքնապաշտպանությանը աշխարը կարծես զարթնեց, սթափվեց եւ հերթական անգամ թույլ չտվեց, որ հայը իր թևերը լայն բացի ու ճախրի իր երկրի վրա։ Սա է աշխարը եւ Նաթալու մասին հաճախի շատակելով, սա է այն աշխարը, որին մենք հույս դնելով հերթական անգամ պարտվեցինք։ Հերթական անգամ մեր հայրենիքից կորցրեցինք 800 հեկտար հող, հերթական անգամ հայրենիքի կորստից զատ նաև զոհեր ունեցանք 100-ից ավել երիտասարդներ, երիտասարդ հերոսներ, որոնք պիտի նաև դառնային նորօրյա խորհրդանիշներ հայոց բանակի և հայոց առնականության ու հայոց հերոսականության։ Ժողովրդի համար նրանք դարձան հերոսներ, սակայն այլ էր կարծիքը իշխանության մոտ։ Իշխանությունը այդպես էլ չընդունեց հերոսականությունը այդ քարոյա պատերազմի, քարոյա սրացման, և այդուհանդերձ 20 տարվա բաց թողումից հետո կրկին իրական հերոսները չստացան հերոսի կոչումներ։ Հիշեցնեմ, որ 96 թվականին առաջին ու վերջին անգամ հերոսաբար զոհված տղաները ստացան հերոսի կոչումը։ Հայաստանում հիմա կա 17 ազգային հերոս, որից ընդամենը 5-ն են, որ կռվի դաշտում են զոհվել և իրական հերոսության համար են ստացել հերոսի կոչումներ։ Իհարկե, ինչ-որ մեկը կարող է ասել, որ պարտադիր չի, որ կռվի դաշտում, այլ կերպ նույնպես կարելի է հերոս լինել։ Բայց չեմ կարծում, որ բիզնեսմեն լինելը ավելի մեծ հերոսություն է, կամ հայրենիքին ինչ-որ ձևով օգտակար լինելը, ինչ-որ բարեգործություն անելը ավելի մեծ հերոսություն է, քան սեփական անձի զոհաբերությունը հանուն հայրենիքի ազատագրման ու հանուն անկախության։ Կարելի է նրանց հայրենիքի մատուցած ծառայությունների շքանշան և անգամ պարգևատրումներ տալ, ֆինանսական պարգևատրումներ բիզնեսմեններին։ Բայց մենք պարտավոր ենք այդ հերոսների անունները ոսկե տառերով գրել հայոց պատմության էջերում, բայց մենք հերթական անգամ խուսափեցինք դրանից։ 96 թվականից հետո այդպես էլ չունեցանք նոր ազգային հերոս, և 20 տարի անց, երբ կրկնվեց արհավիրքը, մենք կրկին ու կրկին սթափ չգտնվեցինք, բայց 1 տարի անց հերոսի կոչումներ նորից սկսեցինք շնորել, և այս անգամ արդեն ոչ Նիկոլայ Ռիշկովին անհասկանալի պատճառներով, այլ այս անգամ ինչ-որ մի բիզնեսմենի, որը ներդրում է արել Հայաստանի տնտեսության զարգացման համար, ներդրում է արել սեփական շահերից ելնելով, միգուցե նաև իշխանության ինչ-որ ներկայացուցիչների շահերից ելնելով, միգուցե հենց դրա համար էլ նա ստացավ հերոսի կոչում։ Բայց իրական հերոսները այդպես էլ մնացին անտեսված, և ժողովրդի հորդորները, և հերոսների ծնողների հորդորները իրենց զոհված զավակների հերոսականությունը գնահատելու այդպես էլ մնացին ձայն բարբարո հանապատի։ 2016 թվական ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Արցախ-ադրբեջանական շփման գծում աննախադեպ սրացում եղավ։ Նախ եւ առաջ հետագայում նաեւ երկրի նախագահի կողմից բարձրաձայնվեց, որ բանակում բաց թողումներ կային, բանակում նաեւ շորթումներ կային, եւ ինչ որ մարդիկ կարծես թե առաջին հայացքից ձերբակալվեցին, բայց շատ չանցած ազատ արձակվեցին։ Ոչ մեկ պատասխան չտվեց, թե ինչի երկար ժամանակ հրաման չկար կրակելու, և ինչին էինք սպասում մեր զինվորներին մատաղանելուց, և ինչի թույլ չէինք տալիս, որ շատ դիրքերում զինվորները կրակեին։ Երկար լռություն էր, և մինչև այժմ էլ որևէ մեկը չի դատվել և որևէ մեկը չի ազատազրկվել նրա համար, որ 2016-ին բաց թողումները ավելի քան սահմռկեցուցիչ էին։ Ոչ մեկ պատասխան չի տվել նրա համար, որ ունեցանք այդքան զոհ, ոչ մեկ չի պատասխան տվել նրա համար, որ մենք ունեցանք նաև հայրենիքի կորուստ, հողային, տարածքային կորուստ։ Ոչ ոք պատասխանատվության չի կանչվել, և ապրիլյան դեպքերը այդպես էլ լիարժեքորեն չեն արժևորվել։ Եվ պիտի ասենք, որ քանի դեռ մենք չենք սովորել արժևորել նման դեպքերը, մենք պարտադրված դատապարտված ենք
նման դեպքերի կրկնության։ Հայությունը չգիտե իր պատմությունը, ասելը չգիտե օգտվել իր պատմությունից, ահա իր դժբախտության ակն ու աղբյուրը։ Նա ծանոթ չէ իր արիական անցյալին, իր հավաքական գյուցազնականին և դրա համար ի ուրախություն իր գոյություն ունեցող թշնամիներին նա հավատում է ամեն ինչի, միայն ոչ իր սեփական բասկի ուժին, դրա համար իր ամբողջության մեջ նա պարտվողական է։ Նվազ ոգելից և խոստումնալի այն ժողովուրդը, որը գնալով չի երիտասարդանում հոգեպես, որին պակասում է իր պատմական առաքելության գիտակցումը։ Ապրիլյան այդ օրերին զինված ուժերի հայոց բանակի կապիտան Արմենա Կուրֆանյանի ղեկավարությամբ 6 հոգուց բաղկացած սահմանափակ ուժն անցնում էր շրջանաձև պաշտպանության։ Արմենա Կուրֆանյանի գլխավորած այդ զորամիավորումը շատ տարօրինակ է, որ մի ամբողջ դիրք պաշտպանվում է ընդամենը 6 հոգով։ Այս տարբեր դիրքերում եմ եղել տարբեր իրադարձություններից հետո և կարծես թե պատկերը ամեն տեղ կրկնվում է։ 8 հոգով դիմակայում են 40 դիվերսանտի, 6 հոգով դիմակայում են մի ամբողջ զորագնդի կամ նման շատ ու շատ դեպքեր, և որտեղ այս պահին մեր պապենական մոբիլիզացիան, որտեղ է այն, որ պիտի մի անգամից մոբիլիզացվեր և ամբողջ սահմանը հզորացվեր, և մինչև օրս այդ բացթողումների մասին այդպես էլ չխոսեցինք։ Շատ արագ Արմենա Կուրֆանյանը և Քյարամ Սլոյանը զոհվում են։ Քյարամի ճակատագրի մասին մենք բոլորս գիտենք։ Այն վայրագությունը, որ իրականացվեց ադրբեջանցիների կողմից, թերևս հայտնի է ամբողջ աշխարին, ոչինչ որ աշխարը աչքերը փակեց, և ոչինչ որ Հաագայի դատարանում մենք զորություն կամ կամք չունեցանք կամ բարեհոգի գտնվեցինք բարեկամ լինելու ադրբեջանցիներին և չներկայացրեցինք մարդկանց դեմ, մարդ երևույթի դեմ գործած հանցագործության համար։ Չգիտեմ, միգուցե և Եվրոպան չէր էլ ընդունի այդ հայցը, որտև Եվրոպան սովոր էր Միլոշևիչին դատել, սովոր է դատել նրանց, ով դիմակայում է իրենց, և ոչ նրանց, ովքեր իրականում մարդկության դեմ հանցագործություն է գործում։ Բայց մենք պարտավոր էինք հերթական անգամ բարձրաձայնել այդ անունները և հերթական անգամ բարձրաձայնել ադրբեջանական վայրագությունը, երբ որ իրենց իսկ կողմից սպանված 93 տարեկան տատիկի ականջն էինք կտրում Թալիշում։ Բայց մենք կրկին անգամ լռեցինք, և դիվանագիտությունը պարտվեց ու խայտառակորեն և շարունակում է գործավարել նույն դիվանագիտությունը, նույն արտգործնախարարությունում ոչ մեկ գահանկեց չեղավ, ոչ մեկ չպատժվեց ոչ բավարար և ոչ պատշաճ լրատվության և իրազեկության համար աշխարին։ Ոչ մի դեսպանատուն լիարժեք չներկայացրեց աշխարին, ոչ մի դիվանագիտական հատված չաշխատեց այնպես, ինչպես պիտի աշխատեր։ Եվ այդպես էլ չսովորեցինք ոչ թուրքից, ոչ ադրբեջանցուց, ոչ ռուսից աշխատել դիվանագիտորեն, և մեր խնդիրները նաև այդ մակարդակում լուծելի և լսելի դարձնելու համար։ Արմենա Կուրֆանյանն ու Քյարամ Սլոյանը զոհվեցին, բայց մարտը շարունակվում էր, հակառակորդը դեռ ամբողջովին չէր ներխուժել մեր դիրքերը, և մենք շարունակում ենք պաշտպանվել։ Մարտը իր վրա վերցրեց Ռոբերտ Աբաջյանը, 19-ամյա այս երիտասարդը, ով հանդգնեց իր վրա վերցնելու ձզատ հերոսաբար պայքարել և կռիվը վարել մինչև վերջ։ Մենք հետո պիտի պատմություններ լսեինք, մի քիչ միգուցե ուրճացված, իսկ ես ավելի համոզված եմ, որ քանի որ այնտեղ ոչ մեկս ներկա չենք եղել, մի քիչ միգուցե նաև հատվածաբար, որովհետև վստահաբար այդ տղայի վարքը, սկսած Արմենա Կուրֆանյանի և Քյարամ Սլոյանի, որը մինչև վերջին փամփուշտը կռվում էին, մինչև հերոսական նահատակություն։ Ռոբերտ Աբաջյանը շարունակեց մարտնչել և իր դիրքում մնացած Անդրանիկ Զորաբյանի հետ մեկտեղ քաշվել կամաց-կամաց հետ, պաշտպանելով իրենց դիրքերը։ Հաճախ կապի դուրս գալով հրամանատարության հետ, և վերջին անգամ, երբ որ արդեն Անդրանիկ Զորաբյանը արնական մահացել էր, Ռոբերտ Աբաջյանը
կապի է դուրս գալիս և ասում, որ իր ձեռքին արդեն պահել է նռնակը և սպասում է ադրբեջանցիներին և քաշելու է նռնակի ձկանը, օղակը իր հետ մի քանի ադրբեջանցու նույնպես այն աշխարհ ուղարկելու համար։ Դերևս հնարավոր չէ անտարբեր խոսել այս դրվագի մասին։ Դերևս հնարավոր չէ անտարբեր լինել այս ամենի համար, այս ամենի շուրջ, սակայն այդպես էլ չգնահատվեց Ռոբերտ Աբաջյանի վարկը և երևանցի այդ տղան այդպես էլ Հայաստանի հերոսի կոչման չարժանացավ։ Չարժանացավ այդ հերոսի կոչման նաև դիրքի հրամանատար անխոնջ կապիտան Արմենակ Ուրֆանյանը, չարժանացավ նաև ազգությամբ Եզդի Քյարամ Սլոյանը, որի հերոսությունը ավելին էր, քան վայ իշխանավորների, որոնք թաքնված ու բանակի կահ կարասու շորթությամբ էին զբաղված։ Շատ դիրքերում տանկերը չաշխատեցին, շատ դիրքերում զենք ու զրահ չկար, շատ դիրքերում առաջնագծում բավարար զինտեխնիկա չկար, շատ դիրքերում նաև փամփուշտներ բավարար չկային, և ոչ մեկ պատասխանատվության չէ ենթարկվեց։ Ձևականորեն ընդվզումը, ժողովրդի բողոքը, ժողովրդի ցասումը մեղմելու համար մի քանի հոգի, որոշ շատ կարճ ժամանակով ձերբակալվեցին և հետո կրկին հայտնվեցին ազատության մեջ, առանց որևէ պատասխանատվություն կրելու իրենց արարքի համար։ Ինչ փոխվեց ապրիլից հետո, ինչ դասեր քաղեցինք, ինչ զոհեր տվեցինք և միթե դրանք պիտի հենց այնպես անցնեին։ Եվ նույն իշխանավորներից շատերը և շատ վայ քաղաքացիներ Հայաստանի հետ նույն օրերին գարեջրատներում կամ այլ հանգստի և զվարճանքի վայրերում իրենց քեֆն էին քաշում, ինչպես մի ժամանակ առաջ, առաջին հանրապետության ժամանակ արհավիրքի պահին մաուզերիստներն էին քեֆ քաշում։ Հետագայում նաև բոլշևիկներն էին այդպիսի վարկով ապրում։ Սա երևի թե բնորոշ է ազգիտականքին, ազգիտականքը միշտ էլ կա և նա անխորտակելի է։ Բայց խոսքը զուզում եմ ուղել հայ քաղաքացիներին, ովքեր բարձր եղել բոլոր արհավիրքներից և միշտ կարողացել է սթափ և զգոն լինել և կարողացել է լուծումներ գտնել։ Մեր մոբիլիզացիան մեղմ ասած պարապուրթի էր ենթարկված այդ օրերին։ Մոբիլիզացիա չկար որպես այդպիսին և որևէ մեկը չկազմակերպեց որևէ մեկ լուրջ մոբիլիզացիոն գործառույթ և որևէ մեկը չգիտեր դե ուր գնա ինքը, որտեղ պիտանի լինի։ Այնինչ ապրիլյան այս դասը պիտի մեծ-մեծ օրինակ լիներ, որպեսի յուրաքանչյուր դիրք Ադրբեջանի կամ թեկուս Թուրքիայի կամ ցանկացած մեր հարևան պետության հետ համիջական շփում ունեցող յուրաքանչյուր դիրք պիտի ունենա իր բանաձևերը համալրման, այդ մոբիլիզացիա կոչվող զինվորական համալրումը ընդամենը կես ժամվա կամ մեկ ժամվա ընթացքում եռապատիկ կամ տասնապատիկ մեծ զորք պիտի դառնա։ Յուրաքանչյուր դիրքի հետևում վստահաբար ոչ շատ հեռու գտնվում է ինչ-որ մի գյուղ, ինչ բնակավայր, ինչ-որ շրջկենտրոն, և յուրաքանչյուր դիրքի համար պիտի պատրաստի ունենալ բանաձև, պիտի յուրաքանչյուրը իմանա առաջի ահազանգի, առաջի տագնապի դեպքում որտեղից ստանալ զենքը և որ դիրքում ում օգնության հասնել։ Ցավոք այսօր էլ այդ ամենը լիարժեքորեն չի կատարվում։ Մենք ապրիլից դասեր չքաղեցինք, մենք մեր լավագույն տղաներին զոհաբերեցինք և այդպես էլ չհասկացանք, որ հայոց բագինին վաղուց այսպիսի մատաղ չէր մատուցվել։ Հայոց զոհասեղանը վաղուց 90-ականներից այս կողմ այսպիսի զոհ չէր մատուցել իր բագինին և այս ամենի գինը մենք պիտի հասկանայինք։ Մենք նաև մշակույթի մարդկանց զոհաբերեցինք։ Շատ հայտնի պարող, պարի, պարուսուց, կապանցի Նորիկ Գասպարյանը, որն իր տանկով հենց առաջի ակնթարթին
մղվեց մարտի։ Շատ շատերը նաև հանձնաժողության մեծ դասեր տվեցին բոլոր այն ճամարտակողներին, որոնք բազուկը զորեղացնելու փոխարեն կներեք վզի եւ որովայնի մկաններն էին հաստատում։ Շատ մեծ դասեր տրվեց բոլոր նրանց, ովքեր թաքնված էին սեփական տանը կամ թաքնված էին սեփական ուրախությունների, խնջույքների ետևում, եւ այդպես էլ պատասխան չտվեցին, բացի նրանից, որ որոշ ճամարտակողներ հայտարարեցին, որ անպետք տարածքներ է տրվել, ռազմավարական ոչ կարևորություն ունեցող, կամ ինչ-որ մեկը ինչ-որ մի վայ գիտնական քոսոտ կոչեց հայոց հայրենիքը։ Այսօր երբ սթափվելու ժամանակն է, քանի դեռ նոր արհավիրքը չի հասել հայոց աշխարհ, պետք է հասկանալ, որ ապրիլյան դասերը առնվազն երկու կարևորագույն խնդիր բարձրացրեցին. ռազմարդյունաբերության կարևորությունը և նաև համալրման, այսինքն մոբիլիզացիայի տկարությունը։ Պետք է այս խնդիրները օր առաջ լուծվեն, քանի դեռ նոր ապրիլյան կամ մայիսյան կամ հունիսյան սրացումներ չեն տեղ ունեցել հայոց սահմանին։ Մենք չսովորեցինք պատժել Թուրքին այն դիրքերում, որտեղ նրանք հանդգնում են ոտնձգություն կատարել։ Մենք չսովորեցինք Նժդեյան այն մարգարեությունը, որ որ դիրքերում Թուրքը պատժվում է, այնտեղ երկրորդ անգամ նա քիթը չի խոթում։ Ես վստահ եմ, հակամարտկային կարող է հնչի իմ խոսքերը, բայց այն դիրքը, որտեղից հանկարծ ու հանկարծ ադրբեջանցին կփորձի ներխուժել հայոց դիրքեր, հայոց սահման, պիտի ոչ միայն պատժվի, ոչ միայն պիտի դադարեցվի հայոց բանակում զսպվածության, խոհեմ ինչ-որ զսպվածության կոչերը, այլ պիտի պատժվի և պիտի ներթափանցվի այդ դիրքեր, և այն դիրքը, որտեղից տեղի ունեցել ներթափանցումը, հաճախ նաև թուրքական սպաների կամ թուրքական բանակի ներկայացուցիչների կամ Թուրքիայում վերապատրաստված ներկայացուցիչների կողմից։ Այդ դիվերսանտների դիրքերը ամբողջովին հիմնահատակ պիտի ոչնչացվեն։ Եթե Թուրքը առիթը տվել է, ապա պիտի պատժվի հիմնահատակ։ Եվ հաջորդ անգամ գոնե այդ դիրքում Թուրքը ոտնձգություն անելուց առաջ շատ խորը կմտածի։ Մենք պիտի պատճառենք այդ մտահոգությունը, որ այլևս ապրիլյան սրացումներ չլինեն։ Մենք պիտի պատժենք Թուրքին և պիտի պատժենք հիմնովին։ Եվ մենք դրա համար բավարար բազուկ և արի ոգիներ ունենք, և բավարար սպառազինություն ունենք։ Սովորենք գոնե Լեոնիդից և Մոնթեից, որոնք նաև իրենց զենքը Թուրքից էին խլում, նաև զենք չունենալու պարագայում, նաև իշխանությունից զենք չստանալու պարագայում խլում էին Թուրքից։ Մոնթեն ասում էր, որ Էլչիբեյը հայի բարեկամն է, որովհետև այդ տգետն ու էշը, այդպես էր կոչում գոնե Մոնթեն, ինչում չեմ էլ կասկածում, այնքան զենք է նետում դեպի ճակատ, որից օգտվում ենք մենք, խլելով նրան ձեռքից։ Թուրքը շարունակում է մնալ նույն Թուրքը, վախկոտ ու երկչոտ, և նա ընդամենը ռուսական այդ հզոր զենքի միջոցով էր, որ արիացել էր ու համարձակվել հայոցողի վրա ոտնձգություն կատարել։ Իսկ ընդամենը 19-20 տարեկան մի քանի խենդ երիտասարդ դաս տվեցին ու ապացուցեցին, որ այս երկիրը տեր ունի, և այդ տերը Երևանում չէ, այդ տերը Եռաբլուրում է կամ սահմանի վրա, և տղերքն ապացուցեցին իրական տեր ունենալու և այն բանաձևը, թե անտերության է մատնված հայոց աշխարը։ Ապացուցեցին, որ իրական տերերը դիրքերում են, և որևէ մեկ այլևս ոտնձգություն կատարել չի կարող հայոց աշխարի վրա։ Ափսոսում եմ, որ մենք լսեցինք աշխարի ձայնը և հրադադարի կրկին խապկանքին ենթարկվեցինք։ Երկրորդ անգամ ռուսը 94 թվականին և նորից աշխարը ռուսի ձեռքով 2016 թվականին սանձեց հայոց հրեղեն հարձակումը, սանձեց թույլ չտալով պատժել Թուրքին։ Ես կուզեի, որ մենք անսանձ լինենք,
Ես կուզեի, որ մենք հերոս տղերք, ովքեր կանած են հիմա սահմանի վրա, հասկանանք, որ մի հրամանատար ունենք։ Դա հայու բարոյականն է, սեփական հայրենիքը պաշտպանելու եւ ինքնապաշտպանությունն է ամենաբարձր հավատք։ Եվ քանի դեռ մենք հավատում ենք օտարին, ով իր շահերից բխող բանաձևեր է մեզ պարտադրում, մենք անընդհատ կորցնելու ենք Արմենա Կուրֆանյաններին ու Քյարամ Սլոյաններին, Ռոբերտ Աբաջաններին, Նորիկ Գասպարյաններին եւ Անդրանիկ Զորաբյաններին։ Ես չեմ ուզում թվարկեմ բոլոր տղաներին, բայց վստահաբար խոնարհումս բոլոր այն զոհերի առջև, իրականում անմահ հերոսների առջև, ովքեր կերտեցին մեր օրյա նաև պատիվը հայոց։ Տղերքը ամենակարևորը, որ ոչ միայն ազատագրեցին նաև խլված հողերի մի մասը, ոչ միայն թույլ չտվեցին, որպեսի խորը թափանցեն ադրբեջանական, ռուսական զենքերով սպառազինված ադրբեջանական ուժերը, մեր բարեկամի զենքով մեզ սպանող ադրբեջանցու դեմ կանեցին, և ամենակարևորը նրանք, որ կատարեցին մեզ հերթական անգամ պարտվածի և կոտորվածի հոգեբանությունից ազատագրելն էր, այն, որ տղաները պատվով արեցին, մեզ թույլ չտվեցին այս վերջին 40 դարի ընթացքում, թույլ չտվեցին, որ մենք հանկարծ պարտվողի կամ կոտորվածի փաղանգը, թիկնոցը կրենք մեր ուսերին։ Փառք ձեզ, տղերք, և ասեմ, որ երբեք հերոսներին չեն սկում, հերոսներին միայն փառաբանում են, և փառք բոլոր նրանց, որոնք կարողացան հանդգնեցին իրենց հերոսության պահին անմահանալ, և վստահ են, որ պատմությունը դեռ խայտառակելու է և պախարակելու է բոլոր նրանց, ում մեղքով մենք ավելորդ զոհեր տվեցինք, ում մեղքով ստիպված եղան տղերքը անձնազոհության գնալ, և վստահ են, որ մենք կամաց պիտի լուծենք այդ մարդկանց հարցերը, մենք պիտի լուծենք նաև մեր արժանապատվությանը տեր կանելու վճռականությամբ, մենք պիտի լուծենք նոր ապրիլները բացառելով, մենք պիտի լուծենք ստիպելով նաև այդ վայ գիտնականներին հայոց ռազմարդյունաբերությունը զարգացնել, ով չի ենթարկվելու պիտի հեռանա կամ պիտի պատժվի, և ով իմ հայրենիքը անպետք է կոչում, կարող է հայելու մեջ նայել իր անպիտանությունը ամրագրելու համար, ով իմ հայրենիքի որևէ դիրք կոչում է ռազմավարական կարևորություն չունեցող, կարող է հայելու մեջ նայել կարևորությունը ու իր անկարևորությունը հասկանալու համար։ Հայրենիքում կարևոր և անկարևոր հողեր չեն լինում, և ոչ էլ լինում են կարևոր կամ անկարևոր իրադարձություններ, լինում են անկարևոր մարդիկ, որոնք չեն կարևորում սեփական հայրենիքը և կարևորում են միայն իրենց շահը։ Այն կարևոր մարդիկ պիտի հեռանան, և երկիրը պիտի ուղղորդվի, և նման իրադարձությունները պիտի կառավարվի հենց կարևոր մարդկանց կողմից, ովքեր պատրաստ են ցանկացած պահի կրկնելու Արմենակների և Ռոբերտների սխրագործությունները, Քյարամների և Անդրանիկների անձնազոհությունը։ Ով քո համար պատրաստ չէ զոհաբերության, նա քո զավակը չէ Հայաստան, սա Գարեգին Նժդեի խոսքերն են։ Ես խնկարկում եմ և մեծարում, փառաբանում բոլոր այն տղերքի անունները, անուն առ անուն, բոլոր այն տղերքին, ովքեր իմացան այդ վեհության քաշը, գինը, և կարողացան հրաման առնել իր ազգից հանուն հայրենյաց նահատակվելու և անմահանալու հանուն հայրենյաց, մահ իմացյալ անմահություն է կարգախոսով։ Փառք ձեզ, զորեղ տղերք, ով կերտեցին նոր արժանապատիվ Հայաստանը, փառք ձեզ, տղերք, ովքեր կանած են այսօր սահմանին և բացառում են նոր սրացումները, փառք ձեզ, տղերք, ովքեր գալու են նաև փոխարինելու դիրքերում կանած տղերքին, փառք այն երեխաներին, որոնք այսօր իսկ դաստիարակվում են իրենց ծնողների և ուսուցիչների կողմից, դաստիարակվում են ոչ միայն հայրենասեր, այլ նախ և առաջ
հայրենատեր լինել։ Տեր պիտի ունենա երկիրը և դրա համար մենք պատրաստ ենք անձնազոհության։ Տեր պիտի ունենա նաև վաղվա Հայաստանը, արժանապատիվ Հայաստանը, որի հիմքը դրվել է 1990-ականներին և որի հիմքը հստակորեն ամրագրվել 2016 թվականի ապրիլով։ Փառք ձեզ, խենթ հայություն, փառք քեզ, խենթ տղերք, փառք բոլոր նրանց, ովքեր իրենց վերջին ու հավերժական խրամատն են գտել հայոց հայրենի հողում։